Նիկոլ Փաշինյանը շարունակում է հանդիպումները խորհրդարան չանցած ուժերի հետ, այսօր Ուրիխանյանի, Արզականդյանի, Սանասարյանի հերթներ։ Դեռ հստակ չէ, թե համագործակցության ինչ ձևաչափ է առաջարկվում։ Պատիվ ունեմ Դաշինքը հակված է վերցնել պատգամավորական մանդատները։ Ընդդիմադիրուժը միաժամանակ պատրաստվում է ընտրությունները վիճարկել սահմանադրական դատարանում։ Սահմանադրական դատարանի որոշումը ստանալուց հետո նոր մենք որոշում կկայացնենք, ընդունում ենք արդյոք ընտրությունների արդյունքները, թե ոչ։ Քոչարյանի Հայաստան Դաշինքը մի քանի տեղամասերում վերահաշվարկ է պահանջել։ Դատարանը քննում է Դաշինքից պատգամավոր ընտրված Արմեն Չարչյանին կալանավորելու միջնորդությունը։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը հայտարարել է, թե պատրաստ է թողնել պաշտոնը, բայց հարց է այս իրավիճակում Լեռնային Ղարաբաղում հնարավոր է անցկացնել ընտրություններ։